Կգործարկվի արդյոք Ստեփանակերտի օդանավակայանը։ Տևական ժամանակ է և Հայաստանում և Արցախում խոսում են Ստեփանակերտի օդանավակայանի գործարկման համար հումանիտար միջանցքը բացելու նպատակով։ Մասին։ Գաղափարն ինչ խոսք ողջունելի է, լավը, և վերջո օդանավակայանը անհրաժեշտ է ախի առաջ օդանավեր ընդունելու համար, սակայն այն կարգավիճակում, որում հայտնվել է Արցախը, Արցախի միակ գործարկման ենթակա օդանավակայանը, գրեթե նույնն է, ինչպիսին իրավիճակը Արցախայության համար։ Օդանավակայանը պարզապես գերության մեջ է։ Նախ նշեմ, որ օդանավակայանը Արցախի մայրաքաղաքից 10 կիլոմետր հեռավորության վրա ու գտնվում է Իվանյանի գյուղի մոտ, որն ավելի շատ հայտնի է Իվանյանի զորամասով։ Զորամասը գտնվում է օդանավակայանի դեմ դիմաց 2020 թվականի աղետալի պատերազմից հետո, երբ որոշում կայացվեց Արցախ մտցնել ռուսական խաղապահ կոնտինգենտ, խնդիր առաջացավ այդ կոնտինգենտի տեղակայման վայրի հետ կապված, թեպետ վստահեմ, որ շատ վաղուց արդեն տեղակայման վայրը ռուսների համար պարզ էր։ Ու իհարկե ռուսներն ընտրեցին ամենահարմար ու ամենառացիոնալ տարբերակը։ Նրանք օդանավակայանը ընդունեցին որպես ռազմաբազա ու մինչ օրս էլ գտնվում են դրա տարածքում և տեղակայված են խոշոր հաշվով այնտեղ։ Ինչու՞, որովհետև նոյեմբերի 9-ի դխրահարճակ փաստաթղթի ստորագրումից հետո ռուսները հենց օդանավակայանի միջոցով շատ արագ Հայաստանից Արցախ տեղափոխեցին իրենց անհրաժեշտ գույքը, տեխնիկան, մեծամասամբ ուղղաթիռների միջոցով, որոնցից մեկն էլ, ինչպես շատերդ կհիշեք, խոցվեց ադրբեջանական զինված ուժերի կողմից, եթե չեմ սխալվում, երազխի հատվածում։ Մի սկանդալ էլ այդտեղ բարձրացավ, քաղաքական առևտ տուրարեցին ռուսներն ու ադրբեջանցիները, հարցը փակեցին գնաց։ Այդ օրից հետո ռուսները օդանավակայանից դուրս չեն եկել, սակայն այդ օդանավակայանը ըստ նշանակության չեն էլ օգտագործում, որովհետև առաջացել է Ադրբեջանի պահանջը օդանավ չթռցնել։ Ինչու՞։ Նախ օդանավակայանը չունի միջազգային գրանցում, այն ըստ էության ուրվական օդանավակայան, իսկ ըստ միջազգային օրենքի Ստեփանակերտի օդանավակայանին կարող է գրանցում շնորհել Ադրբեջանի Ադրբեջան պետությունը։ Եթե ընդունենք, որ մեզ սարյողվում է ՄԱԿ-ի Պարենի ծրագրի շրջանակներում հումանիտար օդային միջանցք բացվել, ապա խնդիր է առաջանալու Ադրբեջանից պահանջել գրանցման գործընթաց, ու դրանից հետո Ադրբեջանը, ըստ էության, օգտվելով այդ շանսից, ադրբեջանական գրանցման շնորհմամբ Ստեփանակերտի օդանավակայանը դարձնելու է ադրբեջանական, ասել է թե սեփականաշնորհելու է, ամեն դեպքում անելու է ամեն բան, որ այդպես լինի։ Այնինչ կառուցվել է հայկական փողով, դառնալու է ադրբեջանական սեփականություն։ Ադրբեջանն էլ կարող է մի երկու հումանիտար ինքնաթիռի վայրեջք թույլ տալ ու դրանից հետո արգելափակել, ասելու է իմ օդանավակայանն է, ինչ կուզենամ կանեմ։ Մյուս կողմից, որքանով է դա անհրաժեշտ ռուսական կողմի։ Չէ՞ որ ռուսներն այժմ օդանավակայանում իրենց բազան են կազմակերպել։ Արցախում այլ հարմարեցված օդանավակայան չկա նման թռիչքուղով, որը թույլ կտար ռուսներին հարկեղած դեպքում ռազմական օդանավեր հասցնել Արցախ։ Եթե Ադրբեջանը սեփականաշնորհի օդանավակայանը, ապա ամեն պահի կարող է պահանջել ռուսներից այնտեղից պարզապես դուրս գալ։ Սա ևս թվում է անհնարին, քանի որ որևէ ռացիոնալ հրամանատար, այդ թվում է ռուս խաղապահների, նման օբյեկտ չի հանձնի ուրիշ։ Ապա ինչպես վարվել։ Հավանական է, որ ռուսները հայկական կողմի օգնությամբ կամ միջոցով փորձեն ամեն բան անել ռուսական խաղապահ կոնտինգենտի համար միջազգային մանդատ ստանալու ուղղությամբ։ Եվ երբ մանդատը ստացվի, ռուսները կունենան ավելի լայն լիազորություններ, քան ունեն հիմա։ Եվ դժվար թե օգտվելով միջազգային մանդատից չօգտվեն օդանավակայանի կարողություններից, արդեն անտեսելով ադրբեջանական կողմի լացուկոցը։ Հետևաբար օդանավակայանի բացումը որքան ցանկալի, բայց միևնույն ժամանակ բարդ իրագործելի նպատակ է։ Չեմ պնդում, որ անհնարին, սակայն օդանավակայանի գործարկման համար անհրաժեշտ է լինելու միաժամանակ մի քանի կողմի, ոչ միայն լոկալ, այլև գլոբալ կենտրոնների համաձայնությունը։ Եվ հնարավոր է նաև, որ ռուսական կողմը մոտակա 2-2.5 տարում ամեն դեպքում Հայաստանի աջակցությամբ հասնի ռուս խաղապահների միջազգային մանդատի հաստատման ու այսպիսով արձակի ռուսների ձեռքերը Արցախում։ Վերջապես, մինչև 2025 թվականը դեռ ժամանակ կա ու Աստված գիտի միայն, թե ինչպես կարող են փոխվել իրողությունները, չէ՞ որ դրանք փոփոխվում են օր-օրի և ինչ-որ մի իրավիճակում, գուցե միջազգային հանրությունն ու ՄԱԿ անվտանգության խորհրդի մյուս անդամները դեմ չլինեն, որպեսզի ռուս խաղապահները շարունակեն խաղապահություն իրականացնել Արցախի տարածքում, վերջապես Արցախի այս բլոկադան էլ ավելի են գծում, գոնե թե ինչ-որ խաղապահ ուժերի առկայության անհրաժեշտությունը Արցախում։ Այլ հարց է, դրանք կլինեն ազգությամբ ռուսներ, թե այլ ազգության ներկայացուցիչներ եւս։ Ինչև այսօր կայացել է նաեւ Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստերը, որի ժամանակ քննարկվել է նաեւ Լաչինի միջանցքի բացման ու Ստեփանակերտի ԱՅՈ օդանավակայանի գործարկման հարցը։ Տարածված հայտարարության մեջ ասվում է, որ անհապաղ ջանքեր են անհրաժեշտ Ստեփանակերտի օդանավակայանի գործարկման ուղղությամբ օդային ճանապարհով
հումանիտար աջակցություն հասցնելու նպատակով։